Magazia komodi chami maqorablistvis utsxo namdulad rom ar aris. Isini sul akhvakhans dagubrunden Qazaxedidan, sadats tavisi kolleksia modis kureulze khonat gataneli. Rogori shtabajtilebebit chamovidnen da ra gegmebi akt momovalshi mat amas qvelaze modori gadatsamidan Fashion Time-idan gaigebt. Սու ախվախանց տաբրունդիտ Ազախետիդան սատաց տքոնի ախալի կոլեկցիա ծարադգինետ, ռոգորի շտաբեջ տելաբեպիտի տագույ բրունդիտ տարակեք մեմ բիգոգտ։ Եղ Սու ախվախանց որի տղիստին դավ բրունդիտ Ազախետիդան, կայդ Իրվելի կասուլա իղո ես է պարգլեպս գարետ, ձալիան ծարմը տեղ ուլոտ ասրուլդա, ձալիան դիտ դա ինտերես հեվա իղո չու են կոլեկցիազ է, ես իղոս գոյքո մողդիս կոլեկցիտ ծարորդակի տրտանցացնում մելշի, խոլ ակսեսվար Մեծ արդավաղ ունետա ախարի կոլեկցիիդան իրդիտ կոնի ասետի լամազիկ աված շավիցին է, ռայմ ես խաշ է տավազեպա խոմար միգիղիը, թմաշին սանամ իմ գոպեպոտիտ գազախիչ։ Իշ է տավազեպա բիղոս, խատուսխա մաղազի է բիայիք, սատա ծարիս իկահուրի ադգիլոբրույի դիզայներ է բիս կոլեկցի էվից արմատուկենլի, դա ասեր ամդենի մեկ հարտուելի դիզայներ է բիս, սրաց մետութոն չեմի թվալի թունախետե Դա շեմ դեկ նախոտ էխա ուպրով պակոզ եմ ակուս չույնի կոլեկցի էր, ուգործ մի ուղթտույ ուպրով ազերբայի, իկահուր բայերս ազերբայջան են, ձայն դա ինտերեսը դա կուտխովարով կոլեկցի տրոցեց արուստկաբիտ մեր է նաղծինատ Հանք էտ ապի սեզոնի մոտիս դար ոգործությությությությությ կոյնց ձեմ զատեպիտ, դա ռաս թավազովց կոյն սերտ գումոմ խմարեպլովս։ Կամողդի չոյն սերտ գումոմ խմարեպլով թավազովս սադակ աբեպս ռոմ լապշից Ինդիվիդուալ ուրատ չէ գույցլի է, չէ ուրջ չոնց մոմխմարեպելս ստիլի, պերի դա գարձմուն էպ, դրոմ մակսիմալ ուրատ իկնեպիտ մակոպիլ էպի դա կազխովոպուլ էպի։ Մաղսոս ռոտեսաց մեմ զատեպոտի մեր բանկետ, իստու զալիան ներվիլ ոպտի մի դոդարող ալասկան կանսխոյբուլի ուղոպելի գավի չեմ իրաղասա ինդիվիդուոլորիմ խարի կամոչենի լիղո, ռամդենը դիկնեբի անդքոնի մոմխոր Համարջոբատ այս էիք եմ չվենի մաղազի է, արիսը ջորջը դիզայներ կոնսեպս սորի, ռոմոլ չու չվենի մոստ ուլի մոխմար է էվելի սուղ մաղոպելի իղո, իմիտարով չվեն տանի կերեպա մարդո էկսկլուզուրի տանսասմելի էրդի, խլավելուլի, կանսակ ուտրեպելի, ռոմուս այդ թոլշի մոսախոյդրի, ունդա մոգվիտես չու են թան, չու են շէ ուրջևտ ստիլս, պերս, նու խոլապերս էրթաց, չէ աջամևտ, ռո իղոս մորգելուլի, կոնդես մողթենիլ, մողթենիլ
რაც შეეხება ქსოვილებს, უფრო მეტად ეხლა რა ჭარბობს რჩევებით, რომ ვიცით რა ფერებია მოდაში? უფრო არის, აი პასტელური ფერებია ძალიან მოდაში, ვარდისფერი აქტუალური ძალიან. ვარდისფერი, კრემისფერი, აი თეთრი, ცისფერი და აი ფერები არის უფრო. აი ამ ღია ფერების დაშლა არის უფრო აქტუალური ამ წელში. როგორ სტილზე უფრო მეტად გიყვართ მუშაობა? ჩემი სტილი უფრო არის casual-ი, ძალიან სადა, ჩაცმადი, ყოველდღიური. ასე ანუ როგორ შეიძლება რა ვთქვა, მაღალ ქუსლიან ფეხსაცმელზე ჩაიცვა, ასევე შეგიძლია კეტებზე, ბალეტკებზე და ასე შემდეგ. ზირთად უფრო მოთხოვნა არის ყოველდღიურობიდან გამომდინარე, სადა სტილი და რაღაცა ისეთი განსხვავებული უნდა შევიტანოთ. ამ სადა სამაში. ფიფი, შენ რომელ სტილს ანიჭებ უპირატესობას? მე უფრო ანიჭებ აი გამოსასვლელ სტილს. ვისიათ, აი ყოველდღურად არა ჩაცმად და აი გასაფრანჩკაბებზე მუშაობ მე უფრო. როგორი არის ფიფის ამ სეზონის ქალი? ჩემი სეზონის წლევანდელი სეზონის ქალი არის ჭრელი, ფერადი და ხალისიანი ქალი არის ჩემი წლევანდელი ქალი. და ანი რა შეგეხება შენ? როგორი არის შენი ქალი? ჩემი ქალი არის ბუნებრივი. ისეთი როგორიც არის ჩვეულებრივია ჩემი ქალი. და რაც მთავარი არ დაგავიწყდეთ, ყოველ სამშაბათსა და პარასკევს აღამოს ცხრის ნახევარზე Music Box-ის ეთერში გადაცემა Fashion Time ნინო ცაროსტიაშვილთან ერთად.